Bari yedeko seneli kümüretsinler. Bari yedeko seneli harina kitsinler. Yes, iskapes şat urakem, for I saw aisterem, ais yeretik arvesti mşakuti mayraka akum, ver hayreniki. Yev zarmatsat çe, for ais sırahum, ais galeriye tehçika kanlı. Որտեւ եթե սրա երևի 5 անգամ ավելի մեծ լիներ, միևնույն է դեռ չէր լինելու տանելու, որտեւ Գյումրին դա մշակույթի և արվեստի քաղաք է։ Ես իմ խորին շնորհակալությունն եմ ուզում այցելել Իտալիայի Հանրապետության դեսպանին, որը ոչ միայն հոյակապ դիվանագետ է, այլ նաև Հայաստանի մեծ բարեկամը և շատ գործ է անում Հայաստանի և Իտալիայի Հանրապետության միջև բարեկամության ամրապնդմանը և լայնացմանը։ Եվ ուզում եմ նաև մի մեծ գաղտնիք ասեմ, որ արդեն գաղտնիք չէ, որ բոլորդ երևի իրեն բազմից եմ տեսել եք, որ նա Գյումրիի նաև մեծ սիրահար է։ Այնպես որ կարծում եմ մեզ համագործակցությունը ձեռ երկար տարիների արդյունքներ է տալու։ Երկնակի ուրախ եմ, որտեղ մեզ հետ այսօր ոչ միայն դեսպանը և իր գործընկերները, այլ Իտալիայից այսօրվա ելույթով այստեղ եկած Իտալիայի շինարարական ճարտարապետական ընկերությունների մի մեծ ներկայացական խումբ։ Նրանք եկել են Գյումրի, որպեսզի ծանոթանան Գյումրիին, որտեղ իտալացիները Եվրոպայում երևի լավագույններն են, որ գնահատում են մշակույթը, արվեստը և մշակույթային ժառանգությունը և հին ճարտարապետությունը։ Եվ այս այցելությունը զուտ ճանաչողական չէ, առաջինն է, բայց վերջինը չի լինելու։ Եվ իմ և դեսպանի նպատակը հետևյալն է, որպեսզի մեր գործընկերները Իտալիայից գալով ճանաչելով Գյումրին, մասնակցեն Գյումրիի մշակույթային ճարտարապետական արժեքների վերականգնմանը։ Այդ իմաստով երևի իտալացիները լավագույնն են։ Եվ իհարկե վերջում կուզենամ հույս հայտնել, որ այս այցելությունից հետո մենք նորից կհանդիպենք մեր գործընկերների հետ Գյումրիում, որպեսզի սկսենք կոնկրետ աշխատանքներ։ Եվ կրկին ուզում եմ իմ խորին երախտագիտությունը հայտնել դեսպանին և գործընկերներին, մեր իտալացի շինարարներին, որոնք ներկայացում են Իտալիայի մեծագույն շինարարական ընկերությունները։ Եվ այս առիթ ուզում եմ օգտագործել, որպեսզի կրկին անգամ ձեզ շնորհավորեմ այս հետաքրքիր ցուցահանդեսի բացման առիթով, որը իսկապես եվրոպական ցուցահանդեսը և եվրոպական մշակույթի և հայկական մշակույթի մայրաքաղաքում Գյումրիում։ Եվ վերջում թույլ տվեք իմ խորին երախտագիտություն հայտնել նաև Իտալիայի կառավարությանը և իմ գործընկերոջը և իմ լավ բարեկամին Իտալիայի Հանրապետության նախագահին, պարոն Մատարելլա, հետ մենք լավ բարեկամներ ենք և հույս ունեմ, որ մենք ուրիշ առիթով նախագահ կրկին կայցրի Հայաստան և միասին կգանք Գյումրի, որպեսզի տեսնենք մեր համագործակցության արդյունքները։ Signor Sindaco, signor Governatore, autorità, signore e signori, è per me un grande onore poter. L'arte non è fatta solamente dei monumenti che conosciamo, non è fatta solamente delle installazioni che conosciamo, l'arte è qualcosa di molto più olistico, dell'UNESCO che tutela il patrimonio immateriale culturale. Grazie mille. Sign. Sign. Where is this? Watermelon. Watermelon.
Where is the place? It looks like Portofino. That's the participation of the Boulder? Practical art, modern art. This is the idea because we think that there is no difference between the traditional and the